Արդեն սկսվել է դպրոցական մարզական օլիմպիադայի երկրորդ փուլը։ Մեր շրջանից վոլեյբոլի շրջանային փուլին հաղթող էին ճանաչվել քաղաքի թիվ 1 հանրային դպրոցի աղջիկների եւ Հեշտիայի թիվ 1 հանրային դպրոցի տղաների խմբերը։ Այժմ նրանք մասնակցեցին տարածաշրջանային մրցաշարին, որը տեղի ունեցավ Ախալքալաքի մունիցիպալիտետի Կորխ գյուղում։ Մանրամասները ներկայացրեց սպորտի բաժնի պետ Գրիգոր Թոքուզյանը։ Ինչպես գիտեք, արդեն երկրորդ փուլն է սկսվել դպրոցական օլիմպիադայի, մարզական օլիմպիադայի։ Երեք ունենք հայերթական հանդիպումը վոլեյբոլ մարզաձևից։ Շրջանը ներկայացնում էր երկու դպրոցի թիմեր, առաջի դպրոցի աղջիկների թիմը եւ Հեշտիայի առաջի դպրոցի տղաների թիմը։ Շատ բարձր մակարդակով անցավ, մրցումները տեղի ունեցավ Ախալքալաքի Կորխ գյուղում, բավականին լավ մարզադահլիճում։ Ցավը պետք է ասեմ մեր աղջիկների մասին, երկու խաղացին, երկուսում էլ տարան պարտություններ, ինչ-որ կաշկանդվածություն կար մեջները, չի ասի, որ թույլ էր թիմը, բավականին ուժեղ էր, ուղղակի չստացվեց, իսկ տղաները Հեշտիայի թիմի լավ պատրաստված էին, տղաները լավ մարզված էին, առաջին ֆավորիտը համարվում էր Մաջադիայի թիմը, շատ բավականին ուժեղ թիմ էր, անգամ վաղ կար պարտություն, բայց մեր տղաները կարողացան հաղթանակով դուրս գալ առաջի խաղից, իսկ եզրափակիչում հանդիպեցին Ասպինձայի թիմի հետ եւ նորից շատ բարդ ու լարված խաղ էր, մեր տղաները կարողացան նորից հաղթահարել եւ դառնալ տարածաշրջանի հաղթողներ։ Շնորհավորում եմ մեր տղաներին, Հեշտիայի թիմի համար առաջի դպրոցի տղաներին, իհարկե առաջինը իրենց մարզիչներին, Պետրոսին եւ Արթուրին, շատ լավ նախապատրաստել էին թիմը, ու այսօրվանից արդեն սկսում են ավելի առօրյա պարապմունքներ իրենց, քանի որ առջևում ավելի բարդ շրջանն է, արդեն երրորդ փուլը հանրապետական փուլն է, պետք է մասնակցեն Թբիլիսիում։ Ու ինչպես գիտեք, արդեն ամսի 29-ին այստեղ Նինոս Պինդայի մարզադպրոցի դահլիճում պետք է անցկացնենք սեղանի թենիսի առաջնությունն է, ու ես հույս ունեմ, որ այստեղ համ աղջիկների, համ էլ տղաների թիմը պետք է հաղթեն անպայման։ Նորից նույն Ժդանովականի տղաների թիմն է եւ Սպասովկայի աղջիկների թիմն է։ Ինչպես գիտեք, արդեն երկու անգամ դարձել են Վրաստանի հաղթողներ մեր տղաները, իսկ աղջիկների երկրորդ տեղը։ Այս անգամ նամանապես կասկած չկա, որ պետք է տարածաշրջանում դառնան հաղթողներ։